Փրկիչը, հուլիսի 12. Եթե իսկապես հավատաս, որ իմ ձեռքն է ձեզ ազատել մահվան խավարից, այն ժամ կհամոզվես, որ իմ միակ նպատակը քեզ լիովին փրկելն ու դնելն է ճանապարհի վրա, որով պարտավոր ես ընթանալ. Անգամ մարդը խեղդվողին չի ազատում, որպեսզի դնի նրան դարձյալ ավելի վտանգավոր ու խոր ջրերի մեջ, այլ հանելով նրան, դնում է ապահով ցամաքի վրա առողջացնելու և կյանքին վերադարձնելու համար, անհրաժեշտության դեպքում տուն տանելու։ Ասացից հետևություն արա, թե ես, քո ազատարարը, ինչեր կարող եմ անել քեզ համար։ Քո ակնկալիքները իրապես չնչին են իմ տալու հնարավորության համեմատ։ Տիրոջ ձեռքը միթե կարճացել է, որ չկարողանա գործել կամ չկարողանա փրկել։ Իմ վերջին աղաղակը խաչի վրա այս էր, ամեն ինչ կատարյալ է, ավարտվեց, կատարվեց։ Այս աղաղակը նշանակում էր, որ ամբողջ մարդկությունը փրկված է։ Ես կատարում եմ ինձ վստահված ամեն մի գործ, ուրեմն մի վախեցիր, վստահիր։